Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ձեր շապատը շաքարով կտրեմ և վերջին անգամ անդրադառնամ Հայկ Մարությանին և իմեջում իր թեման փակեմ։ Սիրելի հայրենակիցներ, ես հասկանում եմ, որ Հայկը շատերիս մոտ դրական կերպար է ստացել և այսօր կան մարդիկ, որոնք իրականությունը լավ չի մանալով, իներցիայով փորձում են պաշտպանել Հայկ Մարությանին։ Այո, ինձանից սկսած բոլոր այն մարդիկ, որոնք ժամանակին նրան աջակցել են, այսօր հենց հոգու խորքում չեն ցանկանում համակերպվել իրականության հետ, որ Հայկը քաղաքապետի կերպարում ևս գեղեցիկ դերասան է եղել, բայց նա այսօր, երբ իմացավ, որ իր օրերը հաշված են, ապա ջանքու եռանդ չի խնայում գեղեցիկ դերասանությունը շարունակելու, որպեսի երբ իրեն հեռացնեն, հանրության մոտ կարծիք առաջանա, որ ինչու աշխատասեր և ազնիվ քաղաքապետին Փաշինյանը հեռացրեց։ Սիրելի հայրենակիցներ, խնդրեմ մի փոքր գիտակցաբար մոտեցեք հարցին, որ Հայկ Մարությանը քաղաքապետ է առաջադրվել որպես ԿՊ կուսակցական։ Հակառակ պարագայում առանց կուսակցական լինելու ոչ ոք չի կարող լինել քաղաքապետ։ Քաղաքապետ է առաջադրվել այսպես. նա իմ քայլի ավականիների ցուցակում ընդգրկվել է որպես առաջին համարի թեկնածու։ Դա նաև երբ տվյալ կուսակցությունը հաղթում է, ապա ավականին ընտրում է իր առաջին համարին նույն այնպիսին, ինչպիսին վարչապետին են ընտրում կուսակցության պատգամավորները լինելով մեծամասնություն։ Հայկ Մարությանը, լինելով նույն թագուհիների նման, որոնք կուսակցությունից դուրս եկան և մանդատները վայր չդրեցին և պիտակավորեցին որպես դավաճան, ապա նույնն էլ սա է, ոչ մի տարբերություն։ Հայկ Մարությանը սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին գնացել է ԿՊ-ի գրասենյակ և հրաժարվել կուսակցության մանդատներից, որից հետո նա սպասելով, որ երկրում կավարտվի ռազմական դրությունը և նա կհեռանա, ապա պատերազմն ավարտվելուց հետո, ռազմական դրությունից ՀՀ-ն դուրս գալուց հետո, Հայկ Մարությանը, թե ում կողմից է պատվեր ստացել, որ հնարավորինս պետք է երկարացնի իր քաղաքապետի կյանքը, միայն երևի Միշիկը գիտի։ Ժողովուրդ ջան, ռազմական դրության արգելքը դուրս գալուց հետո ՀՀ-ում պարզ էր, որ գնում ենք նոր խորհրդարանական ընտրությունների։ Այդ իսկ պատճառով Հայկի քաղաքապետ կյանքը նորից երկարեց, բայց երբ ավարտվեց և ԿՊ-ն հաղթեց, Հայկ Մարությանը ի հայտ եկավ և իր ՖԲ-ի էջը ակտիվացավ ու պարզվեց, որ Երևանում հարյուրավոր ապօրինի կառույցներ կային։ Հայկը դերասանական սցենարը խոդի տվեց, իսկ այն, որ ասում են Հայկը լավ է աշխատում, ապա պետք է ասեմ, որ Երևանի յուրաքանչյուր համայնք ունի իր համայնքի ղեկավարը, որոնց մեծ մասը իմ քայլական են, և նրանք չտրվելով Մարությանի ստոր քայլերին մաքսիմալ փորձել են իրենց համայնքը լավ նայել, ծածկելով քաղաքապետի բացասական աշխատանքները։ Վստահեցնում եմ ձեզ, որ Երևանի քաղաքապետարանում բացարձակ կադրային ջարդ չի եղել, մնացել են նույն սերժառոբական սաբոտաժիկները, որոնք իրենց մերձավորների գործերը միշտ արագ լուծել են, դաբրոներ են տվել ապօրինի շինությունների, իսկ քաղաքապետ կոչվածը Երևանում բոլոր բարձրահարկ շենքերի թույլատվությունները տվել է միայն նախկինների մերձավորներին, իսկ շարքային քաղաքացիներին Սփյուռքից Հայաստան եկած և բարձրահարկ շենքեր ցանկացող մի շարք քաղաքացիների այնքան են այս ու այն կողմ տարել ու բերել, ամիսներով չլչլել, որ մարդիկ զզվել և հեռացել են։ Քաղաքապետարանը Երևանում ունի երկու մասնաշենք, երկուսն էլ ամենօր հերթեր ու բարդակներ։ Հարգելի ոչ Երևանի բնակիչներ, փորձեք կապնվել ձեր Երևան ապրող ազգականների հետ։ Համոզված եմ, ամեն տարիս և բառից համար նրանցից շատերը կհաստատեն, պարզապես իրականությունը սա է, և մի փորձեք ձեզ համոզել, որ Մարությանը Երևանի համար սրտացավ է եղել։ Մարությանն այնքան էր մեծամտել, որ իմ քայլական բարձր պաշտոնյաների ոչ զանգերին էր պատասխանում, ոչ նրանց հետ հանդիպում։ Կարծում էր, որ այս իշխանությունը շուտով գնալու է, և որպեսի սերժառոբական կլանը իրեն կախաղան չհանի, դեռ սեպտեմբեր-հոկտեմբեր ամսին նա վլքել էր։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Հիմա կուզեք հավատացեք, կուզեք ոչ, ու համացանցում չեք գտնի մեկի, ով ժամանակին ինձանից շատ է աջակցել Հայկին։ Նույն ցավն ու հիասթափությունը ես եմ ապրում։ Ես բոլորից հետ շատ կցանկանայի, որ Մարությանը ստորություն արած չլիներ, իր կուսակցությունից հրաժարված չլիներ, քաղաքապետարանի սաբոտաժնիկներին աշոտյան արած կլիներ և նախկին թալանչիների մերձավորների նման արտոնություններ տված չլիներ, որով ես էլ կհպարտանա և ինձ լավ կզգայ, որ ժամանակին, երբ իրեն ստորացնում էին, ես ոչինչ չխնայելով իրեն աջակցել եմ։ Ասեմ նաև, որ այո, քաղաքապետը մինչև 2020 թվականի սկիզբը իրեն արդարացրել է, առնվազն բացահայտ խաղեր չի տվել, բայց այսօր Հայկ Մարությանը պետք է օր առաջ, ժամ առաջ հեռանա, եթե իր դիմումի համաձայն էլ չհեռանա, ապա ավականին ունի բավարար լիազորություն նրան հեռացնելու։ Այս ամենը մանրամասն գրեցի, որ վաղը, երբ իրեն հեռացնեն, չնեղսրտեք, որ նա լավ աշխատող էր և Փաշինյանը անարդար գտնվեց։ Առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Համբերությունն էլ չափ ու սահման ունի, լավ ինչքան կարելի է լռել, տեսնելով թե ինչպես եք օրը 24 ժամ զառանցում, թե իբր հայաստանցիները պարակտում են Հայաստանն ու Արցախը, երբ դրա հիմնական հեղինակները հենց դուք եք։ Ղարաբաղը ադրբեջանա-մոսկովյան ձեր կլանով, ձեր մեդիադաշտի անառակ և լկտի լրագրողներով և նրանց աբիժնիկ հաճախորդներով։ Լավ ինչ եք ուզում, էլ ինչ անի համայն հայությունը ձեզ համար, որ
կշտանակ։ Արցախի բնակչությունը լորու մարզի բնակչության 1/3-ից էլ քիչ է մնացել, սակայն նրանց համար աշխարհի հայության կողմից շարունակվում է արվել առավելագույնը, հայրենիքից եւ հայրենասիրությունից եք զառանցում, այն դեպքում, երբ ձեր իսկ թեւ ու թիկունք Կուրղինյանը հայտարարեց, որ Հայաստանը Արցախի պատերազմում չպետք է կրեր, դուք ձեր բերանները ջուր առած չպատասխանեցիք։ Դե պատասխանեք, ինչու լրացիք, կամ ինչու լրացիք, երբ 2008 թվականի սեպտեմբերին Հայաստան-Թուրքիա հանդիպումից առաջ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան իր զինանշան Արարատ Սարը փոխեց գնդակի, իսկ մարզաշապիկի վրայից հանեց Արարատ Սարի պատկերը։ Ինչ է սա, դավաճանություն չէր, զառանցում եք, թե ինչու պարտվեցինք։ Պատերազմի պարտության հիմնական պատճառներից մեկն այն էր, որ բանակի բարձր հրամանատարական կազմը, ձեր իսկ թալանչիներդ, հայրենասեր, ձեր ոգով դաստիարակված զավակներն էին, ովքեր մինչև վերջ չկանգնեցին հասարակ ժողովրդի ծոցից դուրս եկած հերոսաբար մարտնչող միջին սպայական անձնակազմի և մեր հերոս շարքային զինվորի կողքը։ Կամ եթե ըստ ձեզ հայրենիքի փրկիչ եք ու այդքան հայրենասեր, Արցախի ժողովրդի համար էլ գիշեր ցերեկուններ չի տանում, հավաքեք ձեր փասափուսեքն ու հայդա եղեք Արցախ, որպեսի բարոյապես օրինակ ծառայեք մյուսներին և նրանք էլ վերադառնան իրենց հայրենիք։ Մոռանում եք, որ Արցախը ձեր ծննդավայրն է, այլ կերպ Երևանի քուչեքում, փողոցներում, կաֆեներում և ամենուր ձեր ազգադավ լրագրողներով լցված եք ազգի պարակտման գործին։ Ու փոխանակ Արցախի հայաթափման մասին մտածեք, դեռ մի բան էլ զառանցում եք, ձեր իսկ մաֆիայի կլանի պատճառով Հայաստանից արտագաղթած հայերի մասին, գնալով ավելի զզվելի ու ավելի անտանելի եք դառնում, Աստծո սիրուն, լռեք վերջապես, մենք, ժողովուրդն է Տերը, մեր երկրի։ Դու հայ ժողովրդի մեջ որևէ հարգանք սեր չես վայելում, այդ 21%-ն էլ որ հավաքել ես, մեզ բոլորիս հայտնի է դու ինչ ճանապարներով ես հավաքվել, 20 տարվա մաֆիատ ուժի գործի ես դրել, մեզնից թալանված միլիոնները շրջանառության մեջ ես դրել, ինչքան այդ Հայաստանի ներսում դրսում հարուստ ախպերներ ունես, սաղել մեջքիդ կանգնեցին, սաղալի գարխյան, խորշոր այդ գործարանները, այդ թալանչի հանցագործ բժիշկները, մեն որ հավաքել էր զալըմ, պարտադրում էր, որ պետի գնակ ռոբիկ ընտրեք, այո դրանք պետի դատվեն, իմ այդ մեր կողքել դուրս եկել, ասմա մենք հիվանդներ չենք բուժելու, էսյան էնյան, ինչի համար չեք բուժելու, որ ձեր հանցագործ տնորենին վզին տվել են և պատասխանության առաջ պետի գագնացնեն, կամ դով եք, ձեզնից ինչ եք ներկասնում, հիվան չենք բուժելու էսյանենյան, ասմաթով գրիպից գնան մի քանի հոգի մերնեն, որ խեկնել է գրուխները դկա, դուք դրա համար աշխատավարձ եք ստանում, այո ձեր նման դուք էտի չմտածեք, որ ինչ-որ բարեգործություններ եք անում, դա ձեր աշխատանքն է, ձեր պարքն է, դու դրա համար երդում եք տվել և դուք ձեր կատարում եք ձեր պարքը, եթե դուք դուրս եք գալի ինչ-որ մի հատ հանցագործ տնորենի համար, որ այո հանցագործություն է արել և պետի պատժվի, վզին տվել են, աշկնել են հանել, ու մի հատ էլ սպառնում եք, որ հիվանդ չեք բուժելու, այ հիվանդներ, ամենամեծ հիվանդները դուք եք, դու գնացեք ինքները ձեզ բուժեք, նոր սպառնացեք, որ հիվանդ չեք բուժելու, այո բժշկական միջավայրը ձեր նման կեղտերի տեղը չէ, ձեր նման ինչքան կեղտեր կա պետք է մաքրվեն ամեն համակարգից, բոլոր համակարգներից, բոլոր կառույցներից ձեր նման կեղտերը պետք է մաքրվեն,